Ուրբաթ օրը դատ է, եթե Այո։ չբավարարեց դատը, ի՞նչն է։ Նախ առաջինը չբավարարեց դատը, քանի որ մենք մեծ հույսերով գնացել էինք, իմանալով, որ մեր 4 տղաներին դատարանից ազատ կարձակվեն ու այնտեղ էլ մեր հույսերը մարվեցին, հետաձգվեց մինչև ամսի 8-ը փաստաբանի չներկայանալու դեպքում։ Հիմա այսօր եկել ենք նույն խնդրանքով, որպեսզի վերջ տան այս ամեն ինչին ու ազատ արձակեն մեր տղաներին։ Արդեն 3-րդ ամիսն է նրանք կալանքի տակ են։ Որ դատավարությունը սկսվեց, հենց դատավորը ինքը ուզում էր օրենսգիրքը խախտած լիներ, որովհետև դատապարտյալի փաստաբանը ներկա չէր, կարող է եւ նա հենց մի հատ նյութ էր ներկայացնում, որ իր դատապարտյալին հենց դահլիճից ազատ էին արձակում։ Հենց տենց մանրուքների վրա իրանք ուշադրություն չեն դարձնում, ուզում են դատավարույթը շարունակեին։ Քանի որ իմ եղբայրն էլ է իրանց մեջ եղել, այդ 9 հոգու մեջ, ու հենց այդ օրը իմ եղբայրը շատ վատ վիճակում ա եղել, որ սկորի է կանչեցին իր համար, ինքը շատ վատ առողջական խնդիրներ ունի։ Ու ոչ մեկ ոչ մի հարցի լուծում չի տալիս, մինչև չենք զանգում մարդու պաշտպանին, ոչ մի աջակցություն չենք տեսնում։ Իսկ մեր նախագահան ոչ մի բանին լուծում չի տալիս։ Խնդրում եմ, որ լուծում տա, լսի մեզ եւ աջակցի։ Իմ ամուսինն է, խոսում եմ, այդպես կապը հաստատվում է, գնում եմ տեսակցության, այնպես չի, որ չեմ կարողանում գնալ նրան տեսնել, բայց այսօր մեր խնդրանքը ազատ արձակեն մեր տղաներին։ Ոստիկանությունն ասում էր, որ անկարգություններ են արել այդ օրը, դուք ինչ կարծիքի եք։ Մեր տղաներից կողմից վիճաբանություն եղել է, ես դեմ չեմ հրաժարվում, բայց վիճաբանության սկզբին այդ ամեն առաջից սկսել է ոստիկաններից, նրանց զենք հանելուց, չգիտեմ դուք տեսել եք տեսանյութը, այնտեղից արդեն պարզ է, որ որտեղից է սկսվել վիճաբանությունը, մենք միջ այս հույս ունենք, որ օրենքով նրանք ազատ կարձակվեն, բայց մենք էլ ունենք մեր առաջ գնալը, կհանենք բոլոր այն նյութերը, որտեղ տեսագրված է ում կողմից է եղել վիճաբանությունը, ով է սկսել այդ ամենը առաջուց։ Այսինքն կան տեսանյութեր, որ դեռ հրապարակված չի, չեն տեսել մարդը։ Հրապարակված է, բայց տենց երևի ուշադիր չեն նայել, ես այդ ամեն ինչը ունեմ այդ փաստերը, որտեղից է սկսվում վեճերը, ում հրահանգով է այդ ամեն ինչը լինում։ Ես կանեմ դա արդեն դատավարությունից հետո, ամսի 8-ից հետո։ Իսկ նախագահից ինչ եք ակնկալում։ Մինչև հիմա ոչ մի արդյունք չենք տեսել, հույսով ենք այս պլակատներից հետո, այսօրվանից հետո կունենանք այդ արդյունքը։ Նախագահի կողմից համաներումով ազատ արձակվեն մեր տղաները։ Էլ ուրիշ պահանջ չունենք, ունենք այդ խնդրանքը։